Վարդան Ղուկասյանը արդեն հայտարարություն արել է, որ ընդդիմադիր համայնքապետերը կամ սպանվում են, կամ ձերբակալվում են, կամ ունեզրկվում են, այսինքն այս իշխանության օրոք նման վտանգ։ Ինքը ունեզրկվել է, թե սպանվել է, իր հետ ինչ է եղել։ Իր հետ ոչինչ չի եղել, գոնե իր օրինակով, ինքը ավելի վատ հայտարարություն է արել։ Որ կամ ուրեմն պետք է բոլոր ընդդիմադիրները, բոլորը պատասխանեն հարցին, իրենք եթե Ռուսաստանի միութենական պետության կողմնակից չեն, Ռուսաստանի հետ, ապա իրենք թուրք թուրքահպատակ շան որդի, հա, թուրքահպատակ շան որդի են։ Եվ հիմա շատ կարևոր է, որ օրինակ նույն իրեն աջակցած քաղաքական ուժերը իրենց պաշտպանյալի, իրենց Գյումրու դեպքում առաջին դեմքի հարցին պատասխանեն։ Իրենք պետականությունը զոհաբերելու կողմնակից են, թե թրքահպատակ շան որդի։ Ուղիղ իրենց աջակցողների մասին է խոսքը։ Այս ամեն ինչից դուրս է այն հանրությունը, որը չի աջակցել Վարդան Ղուկասյանին։